Մի լռիր, ով Աստված, լռություն մի պահիր ու հանդարտ մի մնա, քանի որ ահա թշնամիներդ փոթորկվում են ու քեզ ատողները գլուխ են բարձրացնում, խորամանկություն են մտածում քո ժողովրդի դեմ ու խորհուրդ են անում քո պահպանածների դեմ, ասում են. «Եկեք, եկեք կորցնենք նրանց, թող դադարեն ազգ լինելուց», որպեսզի այլևս չհիշվի Իսրայելի անունը, քանի որ միաբանությամբ խորհուրդ արեցին, նրանք քո դեմ դաշնակցեցին, Եդոմի վրամներն ու իսմայելացիները, Մովաբն ու հագարացիները, Գեբաղն ու Ամոնը և Ամաղեկը, փղշտացիները, Տյուրոսի բնակիչների հետ։ Նաև Ասուրը նրանց հետ միաբանեց ու միացավ Ղովտի որդիներին։ Արա նրանց ինչպես Մադիամին, ինչպես Սիսերային ու Յաբինին արեցիր Կիսոն հեղեղատի մոտ, որոնք Ենդորի մէջ կործանուեցին, երկրի վրայ աղբի վերածուեցին։ Նրանց ազնուականների հետ Օրեբի ու Զեբի պէս, ու նրանց բոլոր մեծամեծերի հետ Զեբեի ու Սաղմանայի պէս վարուիր, որոնք ասացին, թէ Աստծոյ բնակարանները մենք գրաւենք մեզ համար։ Ով իմ Աստուած, նրանց անիւից բարձրացող փոշու պէս, քամու դիմաց եղող հարդի պէս արա, ինչպես կրակն է այրում անտառը ու բոցը լեռներն է բռնկեցնում, այդպէս հալածիր դրանց քո մրրիկով ու սարսափի մէջ գցիր նրանց քո փոթորիկով, նրանց երեսներն ամօթով պատիր, որպեսզի քո անունը փնտռեն, ով Տէր, թող ամօթահար լինեն ու խռովեն յաւիտեան։ Այո, ամօթով թող լցուեն ու կորչեն, որպեսզի մարդիկ իմանան, թէ միայն դու, որի անունը Եհովա է, բարձրեալ ես ամբողջ երկրի վրայ։